Ciao, Via. Հոկտեմբերի 12-ին, ապրիլի 16-ին, ժամը 23-ի սահմաններում մի տղա մտավ խանութը, սիգարետ ու զեստվեցի, փող չուներ, որ վճարեր, ասեցի տվյալները դու գրեմ, քաշքշեց, գրեմ, որ հետո փողը տաս, քաշքշեց, նրանից հետո եկավ մի ուրիշը, գերե իրա, դենց երկեսով քաշքշեցին, խփեցին, ես էլ քաշելու ընթացքում ձեռս ընկավ տանակին, որից քաշքշում էր, տանակով սկսեցի պաշտպանվել, օջ ծխտանել, նրանից հետո զգացի, որ տանակը օրուն ուտախվել է։